Նիկոլ Փաշինյանը իբր եկեղեցու բարենորոգման ծրագիր է մշակել, արդյոք ինքն է լինելու այն մարդը, ով դրանով է զբաղվելու եւ արդյոք ունի իրավունք կամ կաթողիկոս հանելու եւ նոր կաթողիկոս նշանակելու վերաբերյալ։ Այդ հարցերը եկեղեցական հարցեր են։ Բոլորս ամբողջ հայ ժողովուրդը, ամբողջ քրիստոնյա ժողովուրդը գիտի, որ առանց եկեղեցու, առանց Աստծո օրհնության, առանց Աստծո ոչ ոք իրավունք չունի, եթե իրական քրիստոնյա ազգ է, քրիստոնյա է։ Իսկ մենք գիտենք, երբ բանից ենք սկսել մեր քրիստոնեությունը եւ ինչ դարերով եկած այդ ավանդույթը կամ սովորույթը կամ մեր մտած բոլորս է գիտենք, որ մարդու խիղճը, մարդու հոգին Աստվածն է։ Եթե մարդը խիղճ ու հոգի չունեց, ուրեմն Աստված է չունի։ Չգիտեմ, արդեն ամեն ինչ խառնվել է իրար։ Ճիշտ ասած, ես պարոն Փաշինյանի քաղաքականությունից ես բացարձակ բան չեմ հասկանում։ Մեկ ուրիշ բան է խոսում, մեկ ուրիշ բան է խոսում, հետո ուրիշ բան է անում, բացարձակ բան չեմ հասկանում։ Իրականում Փաշինյան Նիկոլը ճագերտավոր բարենորոգում է եկեղեցին եւ ջրի երես է հանում այն տիրադավերին, այն խավին, ովքեր արդեն տևական ժամանակ 10-15 տարի խմորում են ինչ-որ տավեր եկեղեցու եւ վեհապարի դեմ։ Այս իմաստով ինքը բարենորոգում է, քանի որ ջրի երես դուրս է գողներ, տեսնում եք հերթականությամբ կարգավորիչ լինում։ Իսկ Նիկոլ Փաշինյանը մինչև այդ հարցերին անդրադառնալը թող իր ասածներին տեր եղնի եւ չասի Արցախը Հայաստանն է եւ վերջ դրանից հետո ասի Արցախը մենք ճանաչում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւս վստահ չեմ որ վաղը մեկ այլ առիթ եթե հասունանա քաղաքական կոնյունկտուրայից ելնելով ինքը նույն վեհապարին չի սկսելու կովաբանել ամենաշռայլ խոսքերով իրավունքի տեսանկյունից կարծում եմ մեկնաբանելու կարիք չկա որովհետեւ քաղաքացիական անձնավորություն ղեկավար կամ ինստիտուտ իրավունք չունի նվիրապետական աթոռի, հա, տեսեք իրավաբանական մենք քանի տեսակներ ունենք Հայաստանում, իրավաբանական անձիկ, հա, կա նաև նվիրապետական աթոռ հասկացողությունը, բացի համայնքային ոչ առևտրային, պետական ոչ առևտրային, բաժնետիրական ընկերություններից, հա, եւ փողակներից։ Նվիրապետական աթոռը փակ համակարգ է որտեղ որոշումների եւ ինստիտուցիոնալ զարգացումների բացառապես պատասխանատուն եպիսկոպոսած ժողովն է եւ եկեղեցական գերագույն մարմին է։ Ոչ, Նիկոլ Փաշինյանը այս իրավունքը չունի։ Դա արդեն լագոդության աշճան է, ասել եկեղեցին երբեք պետությանը չի ենթարկվի եւ երբեք պետությունը եկեղեցի չի կառուցել։ Բարերարներն են միշտ կառուցել եկեղեցի, Հայաստանում այն տարերից բռնած։ Եկեղեցի երբեք պետությունը չի կառուցել, ոչ մի երկրում։ Ոչ, ինքը եկեղեցուն թշնամի է, թշնամի է, ինքը իրավունք չունի եկեղեցու մեջ մտնելու, ինչի համար է խանգարում։ Չէ, ինքը իրավունք չունի կաթողիկոսի գործերին խառնվի, եկեղեցու գործերին խառնվի։ Դե ինքը կաթողիկոսին հանելու նշանակելու այդ գործ չունի։ Դեռ առանցին իրանց բանն ունեն, ժողովն ունեն։ Մեր սահմանադրությամբ ինքը իրավունք չունի եկեղեցու դաժե մոդի գերտա։ Որ մնաց ան է։ Ինքը որպես ինքը վարչապետ չէ, ինքը զիբիլ է։ Գոյություն ունի սինուսոիդներ եւ կոսինուսոիդներ, սոնք զիբիլոիդներն են։